հակասում ա՞ղա։ Ինչ ա՞ նշանակում, եթե ես վերադարձեմ կարքով բողոքարկում եմ կադաստրի այդ այլանդակությունը։ Շարունակ ուղարկում ա՝ Մուսկայան կոչեցյալ, Բաշոյան կոչեցյալ։ Այդ անգրագետները ով են, որ ճարտարապետ ստապել։ Ես դրան չումով կուտեղ իմ ես գրագետ եմ, դրա մասին կարող եք հետաքրքրվել, որ տեղից ուզում եք։ Ինտեր մանացի տունս գողանալ, բողս գողանալ։ Մի ռոպե լրեք, ինչ կարող եք։ Հիմա ցույց տամ։ Զախարյանի ստորագրությամբ հայկ տարակություն ասա։ Դա ձեր տարակությունը, դա ձեր ճարտարապետությունը։ Ջանս, ես պետության կողմի դիպլոմավորված մասնագետ եմ։ Հասկացա։ Իսկ Զախարյանը գլուխ չղելով 8 տարուց դիչերն է ավարտել ՊԳՍ։ Նա ու բաբա ուր ինձ խափի։ Տգետ անգրագետը։ Հեքել եմ իրա գողացած փողերի վրա։ Դա է պատճառը։ Ներեցի մի հատ սպասեք, մենք մեր հարցը տանում ենք, եթե կարելի։ Ինչ են պատասխանում։ Ինչ ստրվածա դրավոր պատասխանա ստրված։ Երեք հատ անգրայ։ Սուսում եք։ Առ ոչինչ փաստաթուղթա ուղարկում ու պատգամավորին։ Լկտիության գագաթնակետ։ Կլնեք ստորագրությունը մենակ, չի ոստու այդ պոտպի։ Նայք ստորագրությունը։ Ինչ։ Ինչ ա ուղարկում։ Ես ուղարկում եմ պատշաճ վավերացված պատճենը։ Ինչ են պատասխան, պատասխանը ուրա։ Սա պատասխան չի, որ կեղծ փաստաթղթերը հարցմանը ուղարկում։ Կեղծված փաստաթղթերը ուղարկում ա պատգամավորին։ Ո՞վ ա կեղծը։ Ո՞վ ա կեղծը փաստաթղթերը։ Ձեր կարծիքով ո՞վ ա կեղծում փաստաթղթերը։ Հարց եմ տալի, դուք եք ասում կեղծած փաստաթղթերը։ Նախկին քաղ սովետի ինվեն բյուրոն, հաշվետեխնիկական բյուրոն, որը մինչ օրը շրջանառության մեջ ապահում նույն կադաստրը, այնինչ իրականները, օրիգինալները դրել են տակները նստել։ Սա ինչ երևույթ է։ Բավական է, բավական է։ Գողը ներկայացնում է իմ արժեթուղթը։ Ինչ որ ձեր շահերի չի, ձեր փաստաթղթերը, որը հիմք են, դա չի նշանակում, որ կեղծ է։ Լսեք, մի հատ ստեղ նայեք, հա։ Ես փո հիմքի փոխակերպություն եմ անցկացնելու սրան։ Սա հիմքերի հիմքն է։ Իմ փաստաթուղթը։ Ինչ փաստաթուղթ։ Հիմնական իրավաբանական փաստաթուղթը, որով ապացուցվում ամբողջ գույքի պատկանելությունը ինձ խանգարի։ Գրում է, թե այդ փաստաթղթի բնագիրը բերել է Բոման Գրիգորյան, որը գողացել է իմ գույքը։ Ինչ գործ ունի իմ իրավաբանական փաստաթուղթը նրա մոտ, որը սեփականատիրոջ սեփականությունն է։ Դուք դատի։ Ներեցեք էլի մեր հարցը։ Բայց դատարան ունենք։ Դատարանը նախագահ։ 2005 թվականից դատարանում եմ։ Դուք իրացման գոտան կարող եք ասել։ Ինչ վեր։ Գրավոր գրել եք, գրավոր պատասխանը չի ստացել։ Չի բավարարում պատասխանը։ Գտնում եք էլ սխալը պատասխանը։ Բոլոր դատական, դատա իրավական համակարգ։ Ես բավարարում պատասխանը։ Հայերեն ասում եմ ես քեզ։ Մեր օպենի խանգարեք էլի թողեք մեզ էլ պատասխանը։ Հայ, չի կարելի տենց չէ։ Դուք իրացնում եք։ Մեր օպենի հոգնել եմ թողում։ Մեր օպենի սպասեք, հա։ Ձեզ պաշտոնը կասեք ներկան։ Սպասեք, չի բավարարում։ Հա, հիմա իրանք էլ պաշտոնը։ Ներսեք էլ անգամ որը։ Դատարան ունենք, որ դատարան։ Գուրնի խորչապետ։ Ներսեք ու մտնել չեն թողնում։ Այո, չեն թողում։ Կանգնած են։ Նայեք միլիցիաները պատասխան։ Ինչ է քարաշը։
ներս մտնեք այսօր։ Մեր հարցի պատասխանը գտնենք։ Մեր փոխարկում չեք գտնում։ Ոչ, չեք փոխարկել ուղարկեցեք։ 3 տարի է դատարանների դռներն են։ Ոչ մի հարց չենք լուծում։ Գնացեք մի վախեցեք։ Դուք ինչ հարցով եք եկել։ Հայաստանի փողոցային հարցներ էլի։ Բաղրամյանի սկիզբը, Հյուսիսայինից ելքան 60 հոկանոց խմբի ղեկավար եմ։ Բոլորի սեփականությունը թալանված։ Եթե հիմքում անկած են կեղծված փաստաթղթեր կամ կեղծվող փաստաթղթեր։ Ապացուցում ես կեղծիքները բոլոր հիմնավորումներով, բոլոր օրենսդրային դրույթներով։ Իրանց հիմարի տեղ են դնում, հիմարի, իսկ դիմացինին հիմար խորանարդի և բավական այս թալանը պետք է կանգնեցնել։ Ամեն գնով։ Բաղ թողտենք բաղ հետանք։